Եվ եթե նայենք քրեական դատավարության մասնակցի 53-րդ, 54-րդ հոդվածները, ապա այդ երկու հոդվածներն էլ չեն նախատեսում, որ տվյալ փուլում դատախազությունը իրավունքի բերեր ձեզ փող։ Մենք ասում ենք, դատախազության կողմից այս դատական ակտերի բողոքարկելը օրենքով նախատեսված չի։ Բայց եթե դատախազությունը ինչ-որ պատճառներով համարել է, որ ինքը կարող է դա բողոքարկել, ինքը ներկայացրել է իր բողոքները, վերակնիչ դատարանը կոպիտ ձևով օրենքը խախտած կլինի, եթե վարորդությունի դատախազների այս բողոքները։ Տեսեք, որպեսզի ձեզ համար մի քիչ ավելի պարզ է։ Առաջին ազգանի դատարանը այսպիսի որոշում է կայացրել. Դիմել սահմանադրական դատարան, երկրորդ կետով կասեցնել գործի վարույթը, որովհետև դիմում է սահմանադրական դատարան։ Այս երկու որոշումները ամփոփված են մեկ որոշման մեջ, մեկ տեքստի մեջ։ Մի որոշման լուծվել է երկու հարց։ Մեկ, դիմել սահմանադրական դատարան, երկու, կասեցնել այդ կապակցության գործի վարույթը։ Սրանք կարող էին նաև առանձին դատական ակտերի ձևով կառուցվել, այսինքն լինել մի դատական ակտ, որը դիմել սահմանադրական դատարան, դրանից հետո երկրորդ դատական ակտը։ Սահմանադրական դատարան դիմելու կապակցությամբ կասեցնել գործի վարույթը։ Հիմա դատախազությունը ինչ է ասում իր կողմից տարածած պարզաբանումների մեջ։ Ասում է, քրեական գործի վարույթը կասեցնելու մասին որոշումը մենք իրավունք ունենք բողոքարկել։ Տեսեք, ինքը ասում է, կես ճշմարտությունը, որը սրտից ավելի վատ է, քան բացահայտ սուտը։ Տեսեք, սահմանադրական դատարան դիմելու մասին որոշումը բողոքարկման ենթակա որոշում չի։ Հասկանում եք, այսինքն, այն, որ առաջինացյալի դատարանը ինչ-որ պատճառներով համարել է, որ իր կողմից կիրառման ենթակա օրենքը հնարավոր է, որ հակասի սահմանադրությանը, և այդ հիմքով կասկած է արտահայտել ու դիմել սահմանադրական դատարան, ոչ մի սուբյեկտ չի կարող միջամտել այս գործընթացին ու ասել, չէ, ես սա բողոքարկում եմ, կամ վերակնիչ դատարանը ասի, չէ, դու պիտի չդիմեիր։ Հիմա, եթե մենք ընդունում ենք ու պարտավոր ենք ընդունել, որ սահմանադրական դատարան դիմելու մասին որոշումը բողոքարկման ենթակա չի, հա, մնացածը արդեն ուղղակիորեն բխում է սահմանադրական դատարան դիմելու մասին որոշումից, այսինքն քրեական գործի վարույթը կասեցնելու որոշումը ոչ այլ բան է, քան սահմանադրական դատարան դիմելու մասին որոշման միակ հետևանքը։ Այսինքն դուք պատկերացնում եք, որ այլ եղանակ, այլ ելք հնարավոր չէ, եթե սահմանադրական դատարան դիմելու մասին որոշումը բողոքարկման ենթակա չի, իսկ այդ որոշման առկայության դեպքում քրեական գործի վարույթը չէր կարող չկասեցվել, այստեղ արդեն երկընտրանք չկա և վերակնիչ դատարանը չի կարող այս հարցի մեջ ինչ-որ բան փոխել, ընդհանրապես այս հարցը քննարկել չի կարող։ Այնուամենայնիվ վերակնիչ դատարան դիմել է դատախազությունը, այնուամենայնիվ քրեական դատախազության վերակնիչ բողոքը ինչ-որ անհասկանալի գործընթացների արդյունքում հայտնվել է տվյալ դատավորի վարույթում, և մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի բացահայտենք այդ գործընթացները, որի արդյունքում դատախազության վերակնիչ բողոքները հայտնվում են հենց այն դատավորի մոտ, ով երբևիցե դատախազության քմահաճույքներին հակառակ չի գնացել ու չի էլ գնալիս համոզված։ Այսինքն արդեն վարույթ ընդունվել է կարնա։ Այս պահի դրությամբ դեռ վարույթ ընդունելու մասին որոշման մասին մենք տեղյակ չենք, մենք տեղյակ ենք, չէ, դուք երկու հասկացություն ուղղակի լավ կլինի, որ տարբերեք։ Բողոքները մակագրվում են դատավորի, որովհետև բողոքը մակագրվում է որովհետև դատավորի, որը հետո որոշում է, դա պետք է ընդունել վարույթ, թե պետք է թողնել առանցքանություն։ Մինչև որ բողոքը չհայտնի որովհետև դատավորի մոտ, այդպիսի որոշում կայացվել չի կարող։ Հիմա բողոքը արդեն հայտնվել է, որ երկու բողոքներն են, ինչ-որ համասկանալի պատճառով հենց երկուսն են, հայտնվել են ինչ-որ մի դատավորի մոտ, և մենք սպասում ենք իր որոշման, ուղղակի նախապես ձեզ բոլորին այս ամեն ինչի մասին տեղեկացնել։ Պարոն Արմյան, եթե դատավորը նախկինում քննել է Քոչյանի գործով վերակնիչում որևիցե բողոք կամ որևիցե գործ, սա մեկ, և երկրորդը, դուք ասում եք վերակնիչ իրավունք չունի, հա, առհասարակ վարույթ ընդունել գործը և քննել քանի սահմանադրական դատարանում հարցը դուք չի ստացել, այդ երկրորդը… Դուք երևի հուշեք, չեք կարեցի դուք ասել, քանի քեսից
սկսեցիք։ Միգուցե, բայց կարելի է ես մի հատ ավարտեմ։ Համատրական դատարանը ինքը հաղորդակցության մեջ նշել է, որ հաստատի փողոք կարող է լինել անկախ նրանից իր մոտ գործը քննվում է, թե ոչ այդ դեպքում ո՞նց է հակասություն ստեղծվում ըստ ձեզ։ Լավ, դուք երևի ես չեմ, ես չի, ես չի ես սխալվել եմ։ Առաջի հարցը նախ ինչ էս։ Դատավորը որը մասին։ Հա, այս դատավորը, որը այդ դատավորը, որին երկու բողոքներն են մակագրվել են, այդ դատավորը մինչև հիմա պարոն Քոչարյանի գործերի հետ կապված առնչություն չի ունեցել։ Սա մեկ։ Երկրորդը, ուրեմն երբ որ ես այստեղ հայտարարեցի, որ այդ որոշումները, դատարանի այդ որոշումները բողոքական ենթակա չեն, իմ ասացի մեջ բոլորովին ձեր ասացը հիշատակված չէ, այսինքն ինչ որ դուք ասում եք, իմ ասացը բոլորովին դրա մասին չէ, իմ ասացի հիմքը բոլորովին հենց չէ, ինչ որ դուք ընկալել եք։ Հիմա ես որ հասկանում եմ, ձեր սահմանադրական դատարանը արդյոք տեղյակ չէ, սահմանադրական դատարանը դրա մասին, թե բողոքարկման ենթակա են այս որոշումները կամ բողոքարկման ենթակա չեն այս որոշումները, այդ մասին ոչինչ չի ասել։ Մեկ, սահմանադրական դատարանի հաղորդագրությունը վերաբերում էր մեկ այլ բանի և թյուրիմացաբար ինչ-որ ուրիշ մեկնաբանություններ է ստացել, սահմանադրական դատարանի հաղորդագրությունը վերաբերում էր հետևյալի, որ եթե քրեական գործնյութերը ուղարկված են սահմանադրական դատարան, դա չի խոչընդոտում, որպեսզի այդ հանգամանքը, այն որ քրեական գործնյութերը սահմանադրական դատարանում են, դա ինքը իրենով խոչընդոտ չի հանդիսանում, որպեսզի որևէ այլ դատականացյան այդ գործի հետ կապված քննություն իրականացնի, որոշումներ կայացնի, որովհետև սահմանադրական դատարանի ցանկացած պահի դատարանի պահանջով կարող է գործունեությունը վերադարձնել։ Այն ինչով արեց։ Այսինքն սահմանադրական դատարանը ոչ իրավասու է, ոչ դրան դեպքում այդպիսի որոշումը կայացրել, թե չէ, իհարկե չի նշանակում։ Սահմանադրական դատարանը այդ հարցի մասին ոչինչ չի հաղորդել և չի նշանակում դա, ինչքան էլ որ ասենք մարդիկ ցանկանան, որ դա այդպես, որոշ մարդիկ ցանկանան, որ դա այդպես նշանակի։ Բոլորովին սահմանադրական դատարանը այդ մասին չի ասում։ Սահմանադրական դատարանը անդրադարձել էր այն հայտարարություններին, մեր դատավարական հակառակորդներին հայտարարություններին, որ գործի հետագա ընթացքը վերաքննիչ դատարանում խոչընդոտվում է զուտել պատճառով, որ քրեական գործի ողջ նյութերը ուղարկված են սահմանադրական դատարան։ Սահմանադրական դատարանը ասաց, որ այդ հանգամանքը խոչընդոտ չի հանդիսանում, որովհետև սահմանադրական դատարանը ցանկացած պահի դատարանի դիմումի հիման վրա կարող է գործունյութերը վերադարձնել։ Տեսեք ինչով է պայմանավորված։ Մեր կողմից մեզ համար շատ տարօրինակ է մի հանգամանք, որ երկու տարբեր բողոքներ են ներկայացվել, ընդ որում նույնիսկ երեք, որովհետև ուժողի իրավահաջորդների, ներդրողների իրավահաջորդների ներկայացուցիչը նույնպես փողոքի ներկայացրել։ Մեզ համար տարօրինակ է հետևյալը, երկու տարբեր դատական ակտեր են բողոքարկված, և եթե պատահականության սկզբունքով են այդ բողոքները քննող դատավորների թեկնածությունները բաշխվել, այսինքն պատահականության սկզբունքով է յուրաքանչյուր բողոքի քննության համար ընտրվել այս կամ այն դատավորը, ապա շատ տարօրինակ է, որ այդ պատահաբար երկու բողոքներ հայտնվել են նույն դատավորի մոտ։ Երկրորդը, տարօրինակ է, որ երկու բողոքներ հայտնվել են այն մի դատավորի մոտ, ով տարիներ շարունակ անկախ է մեր իրադարձություններից մի տարի առաջ տեղ ունեցած, դեռևս դրանից տարիներ առաջ և տարիներ շարունակ դատավորը վարկանիշավորվել է փաստաբանների կողմից, գիտեք, կա այդպես դատավորների վարկանիշավորման գործընթաց, վարկանիշավորվել է որպես առավել ցածր, ասենք, վարկանիշ ունեցող, առավել ցածրներից մեկը, և
հայտնի է որպես մի դատավոր, որը երբևիցե չի համարձակվել որևիցե գործով կայացնել մի որոշում, որը դատախազության դիրքորոշման հակառակ է։ Այսա մեզ մոտ այս ամեն ինչը իրար հետ միասին վերցրած որոշակի կասկածներ է առաջացնում, թե ոնց են այդ գործերը երկուսն էլ հայտնվել իր մոտ, ելնելով դրանից, այսինքն այս լրացնում մեջ դուք չեք հասցրել լսել, ելնելով դրանից մենք երկու շաբթի օրը փաստաբաններով պատրաստվում ենք դիմել վերաքննիչ դատարան, որպեսզի մեզ տրամադրվեն լրացուցիչ և հնարավորինչափ մանրամասն տեղեկություններ այդ մակագրման գործընթացի վերաբերյալ։ Պարոն Ռոզենկալցը մակագրիչն է, չէ՞, մակագրությունը իրականացնում։ Այո, մակագրությունը իրականացնում է համակարգիչը և կան տեխնոլոգիաներ, որոնցով հնարավոր է լինում միջամտել այդ մակագրմանը։ Մի տեխնոլոգիա մենք ներկայացրել ենք անգամ մի առիթով, թե դա ոնց է տեղի ունենում։ Փակվում են մնացած դատավորների դաշտերը, թե այնտեղ համակարգը ինչպես է կազմված, այնտեղ ինքը բոլոր դատավորների անունները մեջ չկա, չէ՞, տվյալդատարանի, բայց եթե որևիցե դատավոր արձակուրդ է գնում կամ արձակուրդ գնալուց որոշ ժամանակ առաջ իրեն պիտի չմակագրվի կամ ինչ-որ ուրիշ պատճառով իրեն պիտի չմակագրվի, իրա դաշտը փակում է, փակում է ձեռքով, և եթե սա համակարգը այդպես նախատեսված է, որ կարելի է դատավորի դաշտը փակել, ելնելով նրանց, որ տարբեր պատճառներով այդ դատավորը պիտի գործեր չստանա։ Տեսեք, և երբեմն, եթե գործերի միջամտելու անհրաժեշտությունը լինում, մեր տվյալներով բոլոր կոնկրետ այդ գործը դատարան մոտ լինելուց, շատ կարճ ժամանակով բոլոր մնացած դատավորների դաշտերը փակվում են, և համակարգիչը ավտոմատ կերպով մակագրում է տվյալ գործը տվյալ դատավորին, կամ տվյալ մի քանի դատավորներից մեկին, ովքեր այս, ասենք, ովքեր ցանկալի, այսպես ասենք։ Սա ընդամենը միջամտության մի եղանակն է, մնացած եղանակները չենք էլ ուզում բարձրաձայնել, բայց երկու շաբթի օրը մենք փորձելու ենք վերաքննիչ դատարանից ստանալ հնարավորին չափ սպառիչ տեղեկություններ և հնարավոր է նաև համակարգչից որոշակի հաղվածքներ, որպեսզի մենք կարողանանք հաստատապես ասել միջամտություն եղել է, թե ոչ։ Պարոն, բայց եթե նույն բովանդակությամբ գործենք, նորմալ չի, որ պետք է նույն դատավորին։ Չէ, դա նույն բովանդակությամբ չի, որովհետև մեկը վերաբերվում է քաղաքական միջոցին, մյուսը վերաբերվում է քրեական գործի վարույթը, մյուսն էլ վերաբերվում է սահմանադրական դատարան դիմելու և այդ կապակցության գործող վարույթը կասեցնելու։ Դրանք լրիվ տարբեր բաներ են, բայց եթե մեզ կարող են այսպիսի փաստարկ բերել, երբեմն պատահում է այդ փաստարկը, որ միևնույն գործը, որպես կանոն, եթե հասնում է վերաքննիչ, ապա մակագրվում է միևնույն դատավորի, այդ փաստարկն էլ տվյալ դեպքում չի աշխատում, որովհետև պարոն Քոչարյանի վերաբերյալ գործը մի քանի անգամ հայտնվել է վերաքննիչ դատարանում, և ինչպես գիտեք, յուրաքանչյուր անգամ մակագրվել է տարբեր դատավորների, դրա համար անգամ այդ փաստարկն է, եթե ուզեն ձեզ բերել ինչ-որ մի տեղ, մի հավատացեք այդ փաստարկին։ Պարոն Անձրանք, եթե ժամանակից մի քիչ առաջ ընկնենք, եթեներով դիտարկենք, այնուամենայնիվ վերաքննիչ դատարանը ձեզ սպառիչ պատասխան տա և դատավորներ գործը վարույթ ունի, ինքնաբացակ այնուամենայնիվ հայտերեք դատավորին, որ նշեցի կանխական մոտեցում ունի դատախազների։ Ես խնդրում եմ, էլի բոլոր լրագրողներին եմ խնդրում, մի ասեք, հայտնելու եք արդյոք ինքնաբացարկ դատավորին, թե չի լինում, ես չեմ կարող դատավորին հայտնել ինքնաբացարկ։ Ինքնաբացարկը նշանակում է, մարդը ինքը իրան բացարկ է արել։ Մենք հաստատաբանները միջնորդում են դատավորին հայտնել ինքնաբացարկը կամ դատախազները։ Հա, մենք հաճախակ պատկերացնենք, որ այդպես կարճ է։ Ես հասկանում եմ, ուղղակի հանդիսատեսի մոտ լրիվ անհասկանալի վիճակ է ստեղծում, դրանով ես ուղղակի ձեզի ճշտում ուսնեմ։ Մենք գնայենք, մենք ըստ իրավիճակի կաշխատենք կողմնորոշվել, բայց համենայն դեպս մեզ համար հիմիկվանից այս ամեն ինչի մեջ շատ հասկացելի բան չկա։ Պարոն Անձրյան, իսկ նույն դատավորի մոտ նաև բանն է, չէ՞, Վահե Երողն է դատական ակտը և դատախազն է բողոքարկել և ուժողների և անջորդների ներկայացուցիչը, միևնույն դատական ակտը, այստեղ ամբողջը տրամաբանության մեջ է, որ այդ նույն դատական ակտի դեմ երկու բողոքները, անգամ եթե 20 բողոքներ կամ 40 հայտնվեին նույն դատավորի մոտ,
Խոսքը գնում է այն մասին, որ տարբեր դատական ակտերի վերաբերյալ բողոքները հայտնվել են նույն դատավորում։ Կպետք է Հապամապիլոցի հարցը առանձին քննվեր, ոգորտի վարիթը կասեցնելու հարցը առանձին։ Համենայն դեպս շատ քիչ հավանականություն կա, եթե հավանականությունների տեսություն անցել եք, շատ քիչ հավանականություն կա, որ այդքան շատ դատավորների մեջ երկու տարբեր գործեր մուտք են եղել վերաքննիչ դատան և պատահականության սկզբունքով երկուսն էլ հայտնվել են նույն դատավորի մոտ։ Շատ քիչ հավանականություն կա, մենք էլ ուզում ենք այդ կոմպյուտերային մակագրության գործընթացի մոտիկից ծանոթանալ, տեսնել արդյոք այստեղ իրականում այդ շատ քիչ հավանականությունն է աշխատել դրա համար, այսպես տեղի ունեցել, թե այստեղ կա միջամտություն։ Շնորհակալություն, հարցեր։ Այո, Նիկոլյան Սամանդրակի դատարանի դատավորի տեկնացություն են առաջադրում, այս դեպքում ինքը կարող է շարունակել մնալ իրավահաջորդի փաստաբան, ի՞նչ է տեղի ունենում։ Իմ կարծիքով, կարծիքս հիմնված է օրենքի որոշակի մեկնաբանության վրա, որովհետև հստակ ոչ մի օրենքում սենց այս իրավիճակը չի կանոնակարգված, ուրեմն ին մեկնաբանման պարոն Գրիգորյանը կարող է իրականացնել այս գործով իր լիազորությունները ընդհանուր միջև այն պահը, երբ ազգային ժողովի կողմից կընտրվի։ Իսրայելի Բաքվում չէ, ուղղակի ոչ թե Շահիրի Բաքվում, այլ արդեն իր նոր պաշտոնը, իր պաշտոնը արդեն բացառում է որևէ այլ գործով իր մասնակցությունը։ Ընտրվելուց հետո արդեն անհնարինություն կա։ Շնորհակալություն, պարոն Արմեն։